Շնորհակալություն, մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի ընդդիմություն։ Ինձ թվում էր մեր ընդդիմությունը ինչ-որ մի պահի կհոգնի մարդկանց խորը անասունի տեղ դնել, բայց ակնհայտորեն դա չի ստացվում եւ ընդդիմությունը շարունակում է մտածել, որ Հայաստանի քաղաքացիները խորը անասուն են ու բաց է թողնում, չգիտես ինչու, այն փաստը, որ իրականում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բավականին իմաստուն են, առնվազն այնքան իմաստուն են, որ կարողանում են մեկին գումարել մեկ, ու այդ մեկին գումարած մեկ սկզբունքով սենց նայել, որ այս դահլիճի այս հատվածը, երկու հատվածները առնվազն ընդդիմադիր, բերել են ու տարել են Գյումրիում կարգել են քաղաքապետ, քաղաքապետացու, տենց Վարդանիկ անունով հայտնի, ու Վարդանիկը այս նախագծի բացատրությունը տվել է, սիրելի գործընկերներ։ Վարդանիկը իդեալական բացատրել է, թե ինչի համար է այս նախագիծը։ Այդ մարդը կանգնել է, ասել է, կամ ով դեմ է Ռուսաստանի հետ միութենական պետություն կազմելուն, ինքը թրքահպատակ շան տղա է։ Հիմա ես այստեղից, այս ամբիոնից կոնկրետ ձեզ եմ այդ հարցադրումը դնում, հարգելի ընդդիմադիր գործընկերներ, որտեղ մեզ հետ չի կարա վերաբերվի, որտեղ Վարդանիկը նախ այդքան չկա, որ մեզ ինչ-որ ուլտիմատում դնի, երկրորդն դա ձեր Վարդանիկն է։ Ձեր Վարդանիկը ասում է, կամ կողմ ես միութենական պետությանը, կամ թրքահպատակ շան տղա ես։ Սիրելի ընդդիմադիր գործընկերներ, դա ձեր բերած Վարդանիկն է, դա ձեր Վարդանիկն է։ Հիմա խնդրում եմ, հիմա ժամը 13:27 է։ Խնդրում եմ, այսօր մինչև ժամը 17:00-ն պատասխանեք հետևյալ հարցին։ Դուք միութենական պետության կողմնակից եք, թե թրքահպատակ